Բարի լույս, եթերում է Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Հիշում եք ձեր մանկության անսահման երևակայությունը։ Պատկերացնում եք, եթե դրա ստեղծած պատկերը կյանքի կոչվեին։ Շվեյցարական մի ընկերության հետազոտողների ստեղծած ընդլայնված իրականության նոր ծրագիրը կենթանացնում է երեխաների գունավորած պատկերները։ Ընդլայնված իրականությունը ստեղծվում է համակարգչային պատկերները մարդու տեսադաշտում տեղադրելու միջոցով։ Ցյուրիխում խաղային տեխնոլոգիաներ ստեղծող հետազոտողները ստեղծել են մի ծրագիր, որը երեխաներին հնարավորություն է ընձեռում կենթանացնել նրանց գունավորած պատկերները։ Այս նոր խաղի նպատակը մարդու պահվածքի և նորագույն տեխնոլոգիաների հետ նրա վարմունքի ուսումնասիրությունն է։ Մի քանի տարի առաջ մարդիկ հրաժարվեցին ընդլայնված իրականության Google-ի ակնոցներից, անձնական տեղեկատվության վտանգվածության և այլ պատճառներով, սակայն շատ մասնագետներ իրենց բնագավառներում նկատեցին ընդլայնված իրականության օգտավետությունը, ինչպես օրինակ վիրաբույժները վիրահատություն կատարելիս կարող են անհրաժեշտ տեղեկությունը ունենալ աչքերի առջև։ Խաղերի տեխնոլոգիաները կատարելագործող շվեցարացի այս հետազոտողները փորձում են խաղերի միջոցով ընդլայնված իրականությունը ներմուծել նաև արվեստի բնագավառ։ Բոլոր երեխաներն ունեն իրենց սիրելի խաղալիքները, որոնք նույնիսկ ամենավառ երևակայությունը երբեք չի փոխարինի։ Մեր հաջորդ տեսանյութը մի տղայի մասին է, ով կորցրել, ապա գտել է իր սիրելի խաղալիքը։ 4 տարեկան Լյուկ Սվոֆերդը մեկ շաբաթյա բաժանումից հետո վերամիավորվել է իր լավագույն ընկերոջ Թեդի արջուկի հետ։ Թեդին կորել էր օդանավակայանում, երբ նա ընտանիքի հետ մեկնում էր Դենվեր։ Տղայի ծնողները երեխայի լուսանկարը սիրելի արջուկի հետ տեղադրել էին համացանցում, խնդրելով վերադարձնել այն գտնելու դեպքում։ Արջուկին գտել է օդանավակայանի անվտանգության աշխատակից Էրեն Ֆրայերսը, ով տեսել է խաղալիքը անվտանգության տեսագրությունները ուսումնասիրելով։ Սվոֆերդների ընտանիքը անչափ երախտապարտ է արջուկը գտնելու համար, նրանց խոսքերով այս խաղալիքը իրենց ընտանիքի անդամն էր։ Երբեմն մեր մեծերի աշխարը ներխուժում է մանկական աշխարհ։ Այդ դեպքերում հենց մեծերի գործն է ուղղել սխալները։ Թերեզա Դենքսը արդեն 21 տարի է, ինչ աշխատում է Օքլահոմա նահանգի դպրոցներից մեկում։ Թերեզան իր աշխատավարձի մի մասը ծախսում է դպրոցականների կարիքները հոգալու համար, սակայն դա բավարար չէ և նա երբեմն ստիպված է փողոց դուրս գալ և անցորդներին խնդրել գումար տրամադրել դպրոցի համար։ ԱՄՆ-ի պետական դպրոցների մոտ 75%-ում առնվազն մեկ ուսուցիչ նման խնդրանքով հայտարարություն է տեղադրում ուսուցիչների համար նախատեսված կայքում։ Նրանք գումարը օգտագործում են աշակերտների համար գրենական պիտույքներ և դասագրքեր գնելու համար։ Թերեզան այն բազմաթիվ ուսուցիչներից մեկն է, ովքեր դպրոցներին հատկացվող բյուջեի կրճատումից հետո փորձում են օգնել երեխաներին, որպեսզի դա հնարավորինս քիչ ազդեցություն ունենա նրանց վրա։ Պետք է ասել, որ մեր առաջադեմ դարում կան երեխաներ, ովքեր ինքնուրույն են պատրաստ գումար վաստակել։ Մեր հաջորդ տեսանյութը պատմում է, ինչպես 9 տարեկան տղան վերջերս ամերիկյան խոշոր կազմակերպությունում բարձր աշխատավարձով աշխատանք է ստացել և կրկին այդ ամենը վառ երևակայության շնորհիվ։ Ամեն ինչ սկսվեց ամերիկյան տիեզերագնացության գործակալությունից, ՆԱՍԱ-ից։ Շաբաթներ առաջ ՆԱՍԱ-ն իր կայքում աշխատանքի էր հրավիրում մոլորակային պաշտպանի, անձի, որը պետք է հետևի երկիր մոլորակի շուրջ իրավիճակին և տիեզերքից եկող հնարավոր վտանգի դեպքում առաջին նահազանգ հնչեցնի։ Տեսնելով աշխատանքի հրավերը, 9-ամյա Ջեք Դեվիսը ՆԱՍԱ-ին նամակ է գրել, ասելով, որ նա այդ աշխատանքի համար փայլուն թեկնածու է։ Ես տեսել եմ այլ մոլորակայինների մասին հնարավոր բոլոր կինոնկարները, լավ եմ տիրապետում համակարգչային խաղերի և երիտասարդ եմ, ուստի արագ եմ սովորում, գրել էր տղան։ ՆԱՍԱ-ն Ջեքին աշխատանքի չընդունեց, սակայն նրան նկատեց Նյու Ջերսի նահանգում գործող Liberty գիտական կենտրոնը, որտեղ որոշեցին ընդունել տղային աշխատանքի որպես մանկական գիտության հարցերով առաջին խորհրդական, աշխատանք, որը Ջեքն ընդունեց ուրախությամբ։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, մնացեք առողջ, երջանիկ և սրտի խորքում մի քիչ երեխա։ Եթերում էր Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։